գործունեության մասին դեսանույթը, որոնց ընդգծված են նոր գործունեության անհրաժեշտությունը եւ հավաքի ամրապնդման կարեւորությունը։ Գերմանիայի սաները բեմադրեցին նաեւ հարուստ երիտասարդի արագը վերջավորությանը դեղի ունեցավ հյուրասիրություն։ Քանի ծառայեն Վարդպետ Հոսեփյան իր եւ ներկաների անունից առանձնատուկ շնորհակալություն ցուցեց ծագաբեդացի գատորի միացան հոգեոր Ջեմարանի մեծավորի ստապոխոսքերի համար եւ փոխ մեծավորին ուժարանկավորներին բաժաստած ներգայացման համար միևնույն ժամանակ ընդգծելով որ իսկապես միասնական աղոթքը մեծ ուժ է։ Աշխարհի մեջ լրակրոներու դեմ դարբար ցանցագործություններով գրեթե 50% ամբարձր գմնան ՅՈՒՆԵՍԿՕ-ի մտահոգությունը։ Մագի գերտության քիլության եւ մշակույթի արծիվով գազմագերբությունը ՅՈՒՆԵՍԿՕ մտահոգված է որ աշխարհի մեջ լրակրոներու դեմ իրագործվող ցանցագործությունները գրեթե 50% ամբարձր գմնան։ Մոլորակի վրա սպանամած լրակրոներու թիվը 2019-ին գրեթե գտնվի նվազած է եւ վերջին 10 դարբան մեջ ամենածածն է։ Անիկա գազմեմ ալբան 56 դեպ 2018-ի 99-ի համեմատությամբ նշված է հայտարարության մեջ։ ՅՈՒՆԵՍԿՕ-ն 2010-2018 թվականներով մեջ ընդհանուր առմամբ արձանագրած է լրակրոներու 894 սպանություն, որը գրասմե դարեգան միջինը գրեթե 90 սպանություն։ Ամենաբարձր ցուցանիշը արձանագրված է Լատինական Ամերիկայի եւ Կարիբյան ավազանի երկիներու մեջ, ուր զոհված է 22 լրակրող։ Երկրորդ եւ երրորդ դերերուն վրա են Ասիա խաղ օվկիանոսյան դարաձաշրջանի երկիները եւ արաբական բնությունները, համապատասխանաբար 15 եւ 10 սպանության։ Հայերեն եւ հայերեն դասարանը թեմարտին Կարմած Քերաշնոր Գրիգորի Հայերեն եւ հայերեն դասարանը թեմարտին Հողը գգացե Հերացայիններու եւ հաղորդակցության այլ եւ այլ միջոցներ